Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը X-ի իր միկրոբլոգում գրել է, որ վերջերս Լեռնային Ղարաբաղ այցելած այսպես կոչված ՄԱԿ-ի առաքելությունն ամեն ինչ արել է՝ լեգիտիմացնելու էթնիկ զտումները, կամայական կալանավորումները, քաղաքացիական ենթակառուցվածքների ոչնչացումը և Ադրբեջանի կողմից կատարված մյուս հանցագործությունները։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպանի գնահատմամբ նրանք հեղինակազրկում են ՄԱԿ-ը որպես ինստիտուտ։ Ես անհամբեր սպասում եմ այդ այսպես կոչված ներկայացուցիչների գործունեության վերաբերյալ ՄԱԿ-ի հետաքննությանը, նշել է Մարուկյանը։ Ամերիկայի պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղից հայերի տեղահանությանը, տարածաշրջան գործուղված ՄԱԿ-ի առաքելությանը, էթնիկ զտումների և Հայաստան-Ադրբեջան բանակցությանը վերաբերող հարցերին։ Միլլերը նշել է, հստակ չէ, թե Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղահանված մոտ 100 000 հայերից քանի տոկոսն է ծրագրում մշտապես մնան Հայաստանում և որքան մարդ կցանկանա վերադառնալ Ղարաբաղ, եթե պայմանները թույլ տան և տեղահանվածներին ցուցաբերվի համապատասխան վերաբերմունք։ Նա ողջունել է ՄԱԿ-ի դիտորդական առաքելության այցը Լեռնային Ղարաբաղ։ Միլլերը նշել է, որ Ամերիկայում շարունակում են աշխատել իր դաշնակիցների և գործընկերների հետ երկարաժամկետ առաքելության հարցի ուղղությամբ։ Նա նաև շեշտել է առկայ խաղաղության հասնելու հնարավորություն։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից բացի կան այլ հարցեր, որոնք վիճելի են Հայաստանի և Ադրբեջանի միջև, և մենք կխրախուսենք նրանց վերադառնալ խաղաղ բանակցությունների սեղանի շուրջ, քննարկելու և ի վերջո լուծում տալու այդ հարցերին, ասել է նա։ Պետ դեպարտամենտի խոսնակը հայտարարել է, Վաշինգտոնը լրջորեն է վերաբերվում էթնիկ զտումների, ցեղասպանության կամ այլ վայրագությունների մասին մեղադրանքներին։ Չենք վարանի ձեռնարկել համապատասխան միջոցներ արձագանքելու վայրագություններին վերաբերող մեղադրանքներին և պատասխանատվության ենթարկելու նրանց, ովքեր կանգնած են դրանց ետևում, երբ ապացույցներ տեսնենք, որ նման բան է տեղի ունեցել, ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի խոսնակը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի 75 անդամ նախագահ Ջո Բայդենին կոչ է արել պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի նկատմամբ, դադարեցնել Բաքվին տրամադրվող ռազմական օգնությունը, մարդասիրական օգնություն տրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչությանը և միջազգային դիտորդներ տեղակայել Լաչինի միջանցքում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին ուղված կոնգրեսի անդամների նամակի նախաձեռնողներն են ներկայացուցիչների պալատի նախկին խոսնակ Նենսի Փելոսին և կոնգրեսական Աննա Էշուն։ Երկկուսակցական նախաձեռնության հեղինակները դատապարտել են Լեռնային Ղարաբաղի վրա չհրահարված ռազմական հարձակումը և իննամսյա դաժան շրջափակումը, ինչի հետևանքով տեղի բնակչությանը մնում էր միայն փախչել։ Միացյալ Նահանգների օրենսդիրներն արձանագրել են, որ չնայած Լեռնային Ղարաբաղի բնակչությանը սպառնացող ցեղասպանության մասին ահազանգերին, տեղի է ունենում հումանիտար աղետ, որը հնարավոր էր կանխել։ Կոնգրեսականներն առաջարկել են գործի դնել ազատության աջակցության ակտի 907-րդ լրացումը, որն Ամերիկայի կառավարությանն արգելում է ռազմական օգնություն տրամադրել Ադրբեջանին։ Նաև կոչ է արվում անձնական պատժամիջոցների ենթարկել Ադրբեջանի պաշտոնյաներին, կիրառելով Մագնիցկու ակտը։ Բացի այդ, ՌՄԱԿ-ի հեղինակներն առաջարկում են հումանիտար օգնություն տրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչությանը և միջազգային հանրությանը կոչ անել ներգրավելու այդ գործում։ Ներկայացուցիչները նաև անհրաժեշտ են համարել միջոցներ ձեռնարկել ապահովելու Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգ տարհանումը դեպի Հայաստան, այդ թվում Լաչինի միջանցքում միջազգային դիտորդների տեղակայմամբ։ Ըստ ՌՄԱԿ-ի հեղինակների, անհրաժեշտ է նաև ուղիղ շփումներ ունենալ Ադրբեջանի հետ Լեռնային Ղարաբաղի իշխանություններին համաներում ապահովելու նպատակով։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայեն Նիքսի իր միկրոբլոգում անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած հեռախոսազրույցին, նշել, որ Եվրամիությունը Հայաստանի կողքին է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին օգնելու հարցում։ Մենք ակտիվացրել ենք քաղաքացիական պաշտպանության մեխանիզմը և մոբիլիզացրել 5.2 միլիոն եվրոյի մարդասիրական օգնություն։ Եվրոպական քաղաքացիական պաշտպանության և մարդասիրության օգնության հարցերով հանձնակատար Յանես Լենարչիչը ուրբաթ կժամանի Հայաստան հետագա կարիքները գնահատելու համար, նշել է ֆոն դեր Լայենը։ Հարավային Կովկասի երկրներում Ֆինլանդիայի դեսպան Կիրստին Նարինենը X-ի իր միկրոբլոգում անդրադարձել է Հայաստանում Եվրամիության առաքելության ներկայացուցիչների հետ միասին Եղեգնաձոր, Գորիս և Լաչինի միջանցքի մուտքի մոտ այցերին։ Կարևոր էր տեսնել, որպեսզի կարողանանք պատմել, լսել նրանց պատմությունները, փոխանցել դրանք, լաց լինել նրանց հետ։ Ոչ ոք ինքնակամ չի հեռացել, նրանք ստիպված էին հեռանալ բռնության վախից, երկարատև ահաբեկումից, նշել է դիվանագետը։ Իտալիան 4 միլիոն եվրո է հատկացրել իտալական կարմիր խաչի ընկերությանը Լեռնային Ղարաբաղում ճգնաժամի արշավ կանգնած հայ բնակչության օգնություն ցուցաբերելու համար։ Իտալիայի արտգործնախարարությունից հայտնել են, որ այն ուղղված է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի հետևանքով մարդասիրական օգնություն ցուցաբերելուն և տասնյակ հազարավոր մարդկանց աջակցելուն, որոնք ստիպված են եղել իրենց տները լքել և տեղափոխվել Հայաստան։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։